Ողջույն, ընկերներ։ Շնորհավորում եմ ձեզ բոլորիդ հոկտեմբերյան հեղափոխության առթիվ։ 1917 թվականին այսօրը ժողովուրդը ապացուցեց, որ կարող է ջարդել անարդարության շղթաները և ստեղծել սոցիալիստական հզոր երկիր։ 17 թվականին այսօրը ամբողջ աշխարհը ցնցվեց հեղափոխությունից։ Քանի որ ցնցվեց, որ ստեղծվում է հզոր հավասարություն, ժողովրդի համար լիարժեք պայմաններ։ Սիրելի ժողովուրդ, միայն սոցիալիստական գաղափարախոսությունն է, որ մտածում է բանվորի և գյուղացու, հասարակ ժողովրդի մասին։ Այդ իսկ պատճառով հենց այսօր կարիք եմ գտնում ձեզ հիշեցնել, որ միայն սոցիալիստական գաղափարախոսությունն է, որ տալիս է ոսկե դարաշրջան։ Միայն սոցիալիստական գաղափարախոսությունն է, որ ստեղծում է անվճար առողջապահություն, անվճար կրթություն, ժողովրդի մեջ հավասարություն և զարգացնում է ամեն ճյուղ։ Բոլոր ճյուղերը, որոնք պետք են սովորական հասարակ ժողովրդին, ոչ թե օլիգարխներին։ Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ բոլորիդ։ Եկեք չմոռանանք սոցիալիստական արժեքների մասին։